բոլոր մասնագիտություններով քննությունը մեկ քննությունը լինելու եւ սա արվում է ընդհանուր հակահամաճարակային պայքարի շրջանակներում ավելորդ կուտակումներ թույլ տալու եւ ուրեմն վարակիչ տարածելու համար, բայց այնուամենայնիվ անվտանգության, առողջապահական անվտանգության, ուրեմն բոլոր պայմաններից ելնելով եւ պահպանելով մենք կիրականացնենք մեկ քննություն։ Սա շատ կարեւոր էր, որովհետեւ կարծեցինք, որ միայն դպրոցական, ուրեմն գնահատականներով կամ դրանց միջինացված գնահատականներով պատկերը այնքան էլ իրական չէր լինի, քանի որ իրավիճակը փոխվել եւ շատ շատերը ուրեմն կամ ձեզանից մի մասը մտափոխվել է կամ օրինակ միջազգային բուհեր կամ դրսում միջազգային պայմանագրերով ընդունելությունը հնարավոր չէ, որոշել է նաև Հայաստանում ընդունելությանը մասնակցի։ Մենք նոր ուրեմն հայտագրում ենք իրականացնելու մայիսի 25-ից մինչև հունիսի 15-ը ժամը 18-ն ընկած ժամանակահատվածում միասնական քննության համար, ուրեմն ԳԹԿ կայքում ստեղծված համապատասխան էջում դիմորդները ընդունելության դիմում հայտում իրենց ընտրությամբ եւ ցանկացած հաջորդականությամբ հայտագրում են մասնագիտությունները ըստ ուսուցման անվճար եւ վճարովի համակարգերի։ Համաձայն ընդունելության դիմում հայտի դիմորդը կարող է մասնակցել 1 կամ մի քանի բուհերի, մինչև 2 անվճար եւ մինչև 8 վճարովի մասնագիտությունների մրցույթին։ Եթե ընտրված բոլոր մասնագիտությունների համար սահմանված ընդունելության մրցութային միևնույն առարկայի քննություն են հանձնում։ Այսինքն, կարևոր փոփոխությունը, շատ կարևոր փոփոխությունը, որ մենք այս քննություններով եւ քանի որ նաեւ մեկ քննություն է, կարևորում ենք մասնագիտության ընտրությունը։ Սրա վրա ուզում եմ շատ ձեր ուշադրությունը հրավիրել եւ կանգ առնել։ Դիցուք, եւ սա 11-ներ շարունակ քննարկվող թեմա է եղել եւ կորոնավիրուսը ըստ էության մեզ թույլ տվեց, նաեւ մեկ քննությունը թույլ է տալիս, որ մենք գնանք այս քայլին եւ կարեւորենք մասնագիտությունը։ Օրինակ, ենթադրենք դուք ուզում եք ընդունվել, ուր ասեմ, իմ մասնագիտությունը ասեմ, Արևելագիտության ֆակուլտետի արաբագիտության բաժին, այսինքն ընտրեք արաբագիտություն մասնագիտությունը։ Եվ դուք հենց այդ մասնագիտությունն եք ուզում ստանալ, ուրեմն յուրաքանչյուր ոք, ով որ դիմի այս մասնագիտությանը, նրան անվճար եւ վճարովի համակարգերի առավելություն է տրվելու։ Եվ այլ ֆակուլտետներում կամ այլ մասնագիտության դիմած ուսանողը, դիմորդը, ներողություն, ուսանողը, եթե ընդունվի, դիմորդը ուրեմն նույն հավասար իրավունքները չունենալու, ինչ տվյալ մասնակցության համար դիմածը։ Միասնական եւ ներբուհական քննություններն անցկացվում են, ինչպես ասեցի, մեկ փուլով հուլիս ամսվա առաջին 10-օրյակում։ Անվճար եւ վճարովի ուսուցման մրցույթների հիմնական փուլի արդյունքներն ամփոփում են մինչեւ տվյալ տարվա հուլիսի 18-ը։ Ներբուհական քննությունների արդյունքներով մրցույթն անցկացվում է համապատասխան բուհում, այնտեղ մի քանի բուհեր կան, որ մեկ քննություն լինելու է, հենց այդ մեկ քննությունը լինելու է ներբուհական, օրինակ արվեստի բուհերն են դրանք։